Այս պետի տպավորություն է որ ընդդիմությանը Հայաստանն առանց հայերի է պետք։ Ամեն ինչին դեմ են, ամեն բան իրեն սրտով չէ։ Ջահանգիրյանը հարմար չէ, արտահերթ խորհրդարանական ընտրությունները հարկավոր չեն։ Էլ չասեն որ Արցախը ըստ Վանեցյանի ամբողջությամ պիտիտային առանց патерազմի։ Եվ ըստ նույն Վանեցյանի թիմակիցների ավելի լավ է ունենային կոռումպացված երկիր, բայց Շուշին մեր էլիներ։ Իսկ իրականում Շուշին մեր է։ Քանի որ մենք ունենայինք կոռումպացված երկիր ու մինչև վերջին շապիկը թալան ված բանակ։ Այսօր էլ այդ թալանը վայելող олиգարխները ամպագորգոր հայտարարություններ են անում։ Իսկ ամեն մի դղյակի փողը են քանի անօթաչու սարկ կամ տանկ կարելի երգնել։ Օլիգարխների միայն հայտարարագրված ունեցվածքը գերազանցում է թե Հայաստանի Հանրապետության բյուջեին, թե արտաքին Պարտքին։ Տացվում է, որ մենք լավել հարուստ երկիր ենք եղել եւ կանգ։ Բարձապես պետք է վերածվի <th> ու վերադարձվի երկրի ունեցվածքը։ Թերևս հենց դա է եղել հեղափոխության բուն պատճառն ու նպատակը։ Դ ինչպես ասում են լավ է ուշ քան երբեք կարծես թե սարույցը կոտրվում է եւ Ջահանգիրյանի առաջին քայլերը հուսադրող են արփին է Փարսադյանը իր Facebook-ի էջում գրել է Հայաստանի հանրապետության քաղաքներ եւ գյուղեր կան որ ոչ միայն ղորշ են այլ 10-ակ տարիներ անտերության են մատնված աղբի մեջ կորած մտածեք այս հարցի մասին եւ ձեզ մի պահ հարց տվեք ի՞նչ է կանոն դրա համար Ջայլամի քաղաքականությունը վերջ տվեք Հայաստանի Արցախի Շուշիի մասին մտահոգ հայերջան սկսեց աշխատել։ Օկնեք ազգին մի բռունցք դառնալ, ամեն ինչ արեք մեր երկիրը հզորացնելու գործում։ Ձեր միջից անեք հոգու թույնը եւ նախանձը մեկը մեկի հանդեպ։ Տեսած սխալը բարձրաձայնեք եւ պայքարեք ինչպես վերջ այն ուղելու համար բանակի հզորացման համար։ Ձեզնից հասանելի ամեն ինչ արեք, սկսեք ՀԴՄ-ներից։ Երբ դուք հարգելի հայրենակիցներ այս ամենը կկատարեք, կունենանք հզոր մաքուր երկիր, այդ ժամանակ միահամուր գնացեք եւ հետ վերցրեք Թաշնամուց եւ Արցախը, եւ Շուշին եւ ամբողջ Արևմտեան Հայաստանը խոսքերով հայրենիքը չեն սիրում։ Իրար վրա ցեղ շփրտելով հայրենիքը չեն սիրում։ Մի օր նույն ճևով ինչի՞ չեք գրում եւ պահանջում դավաճաններին պատժել, արագ տեմպերով դատարանների հարցը լուծել, երկրում արագ արդարության եւ արդարադատության հարցը լուծել եւ նմանատիպ շատ հարցեր։ Սկսեք նորեջից մաքրել եւ կառուցել նոր հզոր Հայաստան, հզոր հայրենիք։ Հավատացեք, Հայաստանում շատ խաղակներ ու գյուղեր կան, կանդած ու ավիրված ու դեռ շարունակվում է հայտարակ հողակտորների վաճարկը եւ չի տղերքի մակարդակով հարցերի լուծումը, օրօրի որ -որ անշուկ շենքերի կառուցումը, մտածեք դրա մասին, այլապես վաղը նաև դրա համար պետք է լացենք ու պահանջենք։ Հերիք է տշնամու ջրաղացին ջուր լցնելու աշխատանքը խմբով կատարենք։ Ալի Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. Ազգությամբ լեհ քաղաքագետ Լարագրող Թոմաշ Մացեյսչուկը մենակով ավելին արժե հայ ժողովրդի համար, քան LHKBHK եւ տարատեսակ 17+ հոգևոր կյանքի ստորակարճները միասին վերծրած։ Հա, ճու նամ իմ քայլական մի քանի ոչ բարով падգամավորներին ու արցախի եւ հայպետականության բոլոր դավաճան թշնամիներին ռոբասերժական մաֆիոս կլանի դատա իրավական եւ ճաստաբանական խմբերի բոլոր ղարշահոտություններին դուք բոլորովդ տեղ չպետք է ունենաք մեր ազգային հանրային կյանքում հիշեք համաշխարհային հայության ներուժը կա եւ չկա elves island ramp միասնական եւ համախոմփ հայության ղերհզոր միտքն ու կամքն է դառնալու մեր ապագա բոլոր հաղթանակների ու լուսավոր կյանքի ուղորդիչը парք հայոց ազգին եւ համազգային միասնություն գաղափարին ընթերցում եմ գրիգոր կեցյանի ֆեյսբուքյան գրառումը հիշեցման կարգով նշեմ որ կեցյանը այն մարտն է ով ռուսաստանի աշնությունում միայնակ ակցիա է իրականացնում եւ պահանջում է ընդցկ տալ ղերիների վերադարձի հարցին մեր վերջին հարյուրամյակի ցախողումների երեք հիմնական պատճառները պետք է մեր ցախողումները փնտրենք մեր անունակության մեջ չսովորեցինք կառավարել եւ համակարգել մեր անհատական խիղճն ու զգացմունքները չսովորեցինք ցինք կառավարել ու համակարգել անհատական պետական եւ ազգային շահը չսովորեցինք կառավարել մեր անհատական պետական եւ ազգային ռեսուրսները հետեւություն հայ ազգի հայկական պետության հասարակական քաղաքացիական վերաշինությունը չի կարող լինել էլիտար վերնաշենային առանց վերօնոշյալ գործոնների հաշվառման եւ համակարգման տարոն ճախոյանը գրել է 16+ կամ 17+ մինուսի ձևավորված շարժման տապալման պատճառներից մեկն էլ նաեւ որ շարժման առաջնակ որտները չցանկացան փապուկ բարձից կտրել իրենց նստատեղերն ու դուրս գալ փողոց։ Դե ծուրտեր, ոչ բարենպաստ պայմաններ էին, մարտիկ չէին ուզում իրենց զորանել։ Իսկ երբ հրաπαրակում հավակած ժողովուրդը տեսնում է, որ շարժման առաջնորդները 1-2 ժամ հրաπαրակում մնալուց հետո հեռանում են, ապա հավակածներից յուրաքանչյուր ոք ինքն իրեն հարց է տալիս. Իսկ ես ինչի համար մնամ ուսարեմ։ Եվ իվերջո գրեթե բոլորն էլ հեռանում են։ Գիշեր 2018 թվականի հեղափոխությունը, թե քանի Գիշեր Փաշինյան Նիկոլայ քնած հողի խոտի ու ասֆալտի վրա։ Իսկ քանի գիշեր Վանեցյանը, Ծառուկյանը, Աշոտյանը կամ Մանուկյան Վազգենը մնացին փողոցում իրենց ժողովրդի կողքին։ Պատասխանը միանշանակ է՝ 0 բայլին չէի կուզում աստծուց գրակ, ի սկզբանե բար զեր որ շարժումը տապալվելու էր, որովհետև շարժման առաջնորդները գրեթե ամեն բան արեցին այն տապալելու համար։ Լրահոսս ավարտեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերով։ Մենք կկրենք մեր քաղաքական եւ բարոյական պատասխանատվությունը ժողովրդի առջեւ։ Պատասխանատվության մասը նաեւ ժողովրդին պատկանող իշխանությունը պահպանել, պաշտպանել այնպես, որ որևէ մեկը չխղղի այնպես, ինչպես խլված է եղել երկար ժամանակ։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Ցածր է, որ չգիտեմ աշխատանք չկա, գործազրկության տոկոսը բարձր է եւ այլ եւ այլը։ Գուցե սիրաբանեմ դրա համար եմ այդպես գնահատում։ Դա տեսակերpերը գուցե մեկ այլ գործոն ավելի կարևոր է։ Որտե՞ղ մեր երկրում չի եղել արթարություն չի եղել արթարա դատություն եւ իրապես ու դատական համակարգերը ծառայել են ունե որդերին, պաշտոնավորներին, քաղաքական տանինքներ ունեցողների, չգիտեմ։ Բայց ոչ երբեք քյասիբին, անգորցին, չեկավորին դրանք միշտ մնացել են բախտի համաճույքին։ Եվ իրապես համակարգի ու դատական համակարգի դաղանակը ամենաուժեղ կերպով աշխատել է նրանց համար ու նրանց մասնակցությամբ գործելով։ Սա է, եղել է ժողովրդի բողոքը դժգոհությունը, ես կարծում եմ, նաև 18 թվականի նախորյակին հիմնականը, որ եղել են արտոնյալ խմբեր, արտոնյալ դասեր, արտոնյալ ծուցակներով մարտիկ, սկսած երթևեկության կանոնների խախտման այդ ինդուլգենցիաներից վերջացած վոստիկանու ամտակութան, աշխատակից ծեցելով, սփաների ծեցելու իրավունքով եւ այլը։ Ես չեմ ասում ավելի ված բաներ։ Դա է եղել եւ մենք պիտի փորձենք այդ արթարության կամ խտրական արդարադատության այդ պատկերացումը վերածել։ Այդ պիտի մեր ժողովրդը դրա մասին ողանա եւ մեր իրապավ ու դատական համակարգի առաջնահերթ խնդիրը պետք է լինի այդ ճկաвори, գործազուրկի, չգիտեմ, Վատկենս կենցաղային ու նյութական պայմաններում ապրողի ախկատի պաշտպանությունը։ Դուք նայեք հիմա փաստաբանների մի կաստա կա, որոնք պաշտպանում որ են մի միայն լավ վճառונה կլենտների։ Եվ մեկ-մեկ էլ որ հարցերես տալիս, ասում ես, ընդհանրեն դու մարտի 1-ին, ապրիլի 12-ին որը մեկին պաշտանել ես չկա մեղադրյալ, այդ բարդ կամ այդ ցուցակում մեղադրանք մեղադրյալների պաշտպանության այդպիսի դեպքեր։ Հա, որտե փողտվող չի եղել, որ փողը տայինք պաշտպանեն։ Այսինքն մենք ինչ պետք է անենք, այդ փաստաբանական ծառայությանն պիտի օգնորթենք այս անչաձուր կզանգվածի պաշտպանությանը։ Հիմա էլ գոլորը արդյոք վարչագույն դատական խորթի քննի՞ն է, իհարկե ոչ։ Մեր ոչ պետական մարմինների, մեր օրենսդիր իշխանության, գործադիր, բոլորի քննիվն է։ Մենք էլ պիտի փորձենք մեր ուժերի ներածին չափով այդտեղ մեր ներդրումն ունենալ։ Ես իհարկե ցավում եմ, որ բարգավաճ Հայաստան հզակցության խմբակցությունը եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունը բացակայում են այդ քննարկումներից, որովհետեւ իրենց այդ քննարկումների ժամանակ Քանի որ իրենց կազմում կան նաև այսպես բանինաց իրավաբաններ, շատ այսպես արդիական հարցեր են բարձաձայնվել, ես հույս ունեի, որ իրենք էլ ներկա կլնեն և գուցե փորձեն այդ հարցերի շրջանակը շարունակել։ Ես էլ մեծ ցիրով պատրաստ կանեի, բայց ես ելի են հույսին եմ, որ ազգային ժողովը ինքնքի ուղարկում որպես մեկ խմբակցության ներկայացիչ։ Այդ ձեր միտքը դա շատ կարևոր է։ Ոន្តែ դա շատ կուզենայի, որ իրենց քվեներն էլ ես տանայի եւ իմ գործը نگեր է նայev։ Բարձագույն դատական խորհուրդ գործ ու վրիս։ Դա ոչ թե շեմը հաղթահարման խնդիր է, այդ շեմը միայն ձեր խմակցունն է հաղթարում, բայց դա մի ապացույց է, որ մենք չենք գնում քաղաքական գործներությունը իրականացնելու։ Չեն գնում ինչ որ խմբի թեկուզ իշխանական խմբի շահերը ներկայացնելու այլ գնում ենք ամբողջ ազգային ժողովը իր ամբողջության մեջ ներկայացնելու ճիշտ ասած ելի կարելի շարունակել բայց բավարարվում սրանով շնորհակալ եմ շահագրգիռ քննարկման համար շնորհակալ եմ հատկապես հարցեր